apart now. Հյուրասիրելու եք բնակիչներին Բաբաջանյան փողոցի։ Ողջույն իմ սիրելի հայ ժողովուրդ։ Լավ ճանաչում եք, լավ գիտեք, ես Սուսանա Մարգարյանն եմ։ Ես ձեր ցավը տանեմ։ Ինչքան ճանապարհ տեսնում եք, պետքա փակեք։ Ամեն մեկը ձեր հայաթը հենե կանեք, այդ ճամփեքը սաղ փակեք։ Մեռնեմ ես ձեզ։ Լավ գիտեք, այսօրվա այս հանրապետական կուսակցությունը լրիվ հանցագործներ են։ Այսօրվա ռեժիմը ստրուկներ են։ Այսօրվա այս ռեժիմը ծառայում է միայն Սերժ Սարգսյանին։ Միանգամից ավլել թափել է պետք ժավելով։ Մասնակցել եք պատերազմին։ Այո, Սարգսյանը դրեց հանրապետական կուսակցություն, Նժդեի գաղափար, այսօր այդ հանրապետական կուսակցությունը սարքելա դուքան այդ կուսակցությունը։ Ժողովրդին բղծելա, բղծելա։ Անիմ կերպով դատավարությունները սա ամեն ինչ իրաց ձեռի տակով անցնում։ Как добрались? Прекрасно.